տիկնակի ֆարուն ենք, դիմավոր եք, երեկոյի հաղորդավար Գոր Բարսեղյան։ Մեր տունը ռեստորանային համալիր, ստեղծարար խոհարարների համային բացառիկ հրավարություններ, ճաշակի և դիզայնի հիասքանչ համադրություն, հիշարժան առիթների ողջ ֆայլն ու շքեղությունը սիրո և երջանկության իրական հեքիաթում։ Համեցեք Մեր տուն։ Բայց ինչու պահածոներն ինքդ չես պատրաստում, միևնույն է, տնականն ուրիշ է։ Homeland-ի պահածոներն այնքան համով են, որ տնականից չեն տարբերվում։ Ամրանն էլ աշխատելու փոխարեն հանգստանում են։ Պահապահովությունը։ Ամենաառողջ մրգերն ու բանջարեղենները, ինչ պահածոյացվել է, այնպես են մշակվում եվրոպական տեխնոլոգիաներով, որ տնային պայմաններում մենք երբեք չենք կարող նման արդյունք ստանալ։ Ինչ գիտես, որ այդ ամենը ճիշտ է։ Մայրս այնտեղ է աշխատում, ինքն է ասել, որ վատը լիներ հոմես խորուրդ չէր տա։ Ես ինչ համով ա, ձերքերդ ոսկե ջրելավ ենք։ Բայց իմ առածը չէ, Homeland-ը։ Homeland, սարերի համն ու հոտը։ Բարի երեկո բոլորին, բարի երեկո 21 TV հավատարիմ հերոսադիտող։ Դե ինչ, այս Երևանյան երեկոն նույնպես առաջարկում ենք անցկացնել մեզ հետ, որտեվ տաղանդաշատ երաժիշտներ Սիփանը և անտեսանելի բենդը, ովքեր հենց այս պահին նվագում են Ջոն Քեյջի լռությունը, այլ մի պահ եկեք վայելենք։ Սցենարիստ Օնոն և ընչունային ռեժիսոր Վահանը ամեն ինչ արել են, որպեսզի 21 TV եթերում ես ասեմ, երեկո կա։ Եվս մեկ անգամ բարի երեկո, այս ամանորյա երեկոն, այս ամանորյա Երևանյան երեկոն, խոստանում եմ, որ լինելու է բազմաթիվ անակնկալներով լի, շատ հետաքրքիր հյուրեր ենք ունենալու, շատ հետաքրքիր երգիչ, երգչուհի հյուրեր ենք ունենալու, և ինձ հետ է այսօր իմ գործընկեր Սիփանը, Սիփան, Գոր, սարի նման կանգնած է Սիփան։ Նախ շնորհակալ եմ, որ կանչել եք կրկին ձեր տաղավար սցենարիստներից։ Էլի կանչենք։ Ոնց որ Օնոն չկա այս անգամ, ճիշտ է։ Ոնց են ձերենք պատրաստվում ամանորին, այն բլինչիկ փաթաթելուց, չգիտեմ, սալատ սարքելուց, հասրել ես մի բան ուտես։ Դե այնպես է ստացվել Գոր ջան, որ իշլի քյուֆտան ես ինքս եմ պատրաստում։ Իշլի քյուֆտա ես պատրաստում։ Ashley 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 անգլերեն A transcript-ը ես ասում, կա E կա A, չէ՞։ Դե հա մի քիչ փորձեն գլամուր Երևանը, Ashley քյուֆտա։ Փորձեն գլամուր Երևանը, միևնույնն է, դա չի ստացվում, բայց փորձի։ Ashley քյուֆտան ես պատրաստում։ Okay, ինչ սպասելիքներ ունես 2022-ից։ 2022-ին սպասում եմ, որ շարունակվի այս հաղորդումը։ Իրական սպասելիքներ ունես։ Եվ բացի էս մեկ ստեղծագործենք այդքանը, ստեղծագործենք, հա։ Այն որ ոնց է 2021-ը քո տարիներ, կարող ես համարել քո տարիներ։ Չէ, հիմա 98-ն է, ես հիշում եմ, այդ վաթը ծնվել։ Չէ, 3 տարեկան էի, շատ լավ խաղալիքներ են ինձ գնել, ու ես 3 տարեկանում ասի այս իմ տարիներ։ Պատրաստ ես այսօր միջև ուշ երեկոյան միասին պետք է աշխատենք 21 TV-ի եթերում, ունենալու ենք բազմաթիվ հյուրեր։ Այո։ Իսկ ամենասկզբում ճիշտը ում հյուր հրավիրելնա։ 21 TV-ից։ Այո։ Ես բարի լույսով պետք է սկսել։ Խորհուրդ ենք տալիս այսօրվա երեկոն անցկացնել մեզ հետ, որտեղ այսօր ունենք բազմաթիվ հյուրեր, իսկ մարդիկ, ովքեր հենց հիմա կգան տաղավար, նրանք հյուր են մեր տաղավարում, բայց հյուր չեն 21 TV-ում, որտեղ նրանք մարդիկ են, ովքեր ամեն առավոտյան իրենց սենյակը թափրտած են թողում, մարդիկ են, ովքեր ամեն առավոտյան մի խախտում անպայման անում են, որտեղ շտապում են առավոտյան ծրագրի տաղավար։ Դիմավորեք օրդ բարի հաղորդաշարի հաղորդավարներ՝ Լիա և Սուրեն։ Նորավոր նոր տարի։ Նստեցուր։ Տարարամ, տարամ։ Բարի, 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 համարյա 2022-ի առաջի երեկո։ Նո, ամեն դեպքում նախորդ օրվա երեկո, բարի երեկո։ Այս 31-ի երեկո մենք անջել ենք մեր տաղավար ձեզ։ Կարող եք իսկ գործեր եք թողել, ոնց որ առավոտյան իսկ գործերը թողում եք, գնում եք առավոտյան ծրագիրն եք վարում, մեկել եք երեկոյան ծրագրին, երեկոյան գործերը իսկ թողել եք, թե չէ, բլինչիկը իսկ մնացել է Սուրջ ջան։ Ես գիտեմ, որ Լիան չի փա, ես գիտեմ, որ Լիան չի փա, դա քարտի, քարտերի
Բայց ինչի՞ց ենթադրեցիք, որ չեմ փաթաթում։ Մենք բարի լույսի տաղավարում։ Ուարում ենք փաթաթում։ Այո, հյուրերին ընդունելուց առաջ փաթաթել ենք։ Ինչ եք փաթաթում։ Փաթաթել ենք։ Թփով տոլմա, բլինչիկ։ Թփով տոլմա, պաստուս, բլինչիկ։ Այո։ Ու փաթաթել ենք նոր տարվա հանդես։ Օքեյ։ Ու վերել ենք այստեղ։ Այդ դեպքում Լիա ջան, ասա։ Բլինչիկի մսի ֆարշի մեջ ի՞նչ գաղտնիք կա, որ դու օգտագործում ես, որ շատ ավելի համով է լինում, քան իմ ու սուրոյի սարկածը։ Ասեմ։ Ասելու ես, բայց։ Հա, ասեմ։ Ես ես նախատոնական հաղորդումներին ամեն օր ասում եմ։ Միվարկյան Սուրեն, սա թող մեր գործնական հարաբերությունների վրա չազդի, ես քեզ շատ հարգում սիրում եմ, բայց իսկ անձնականին որ ազդի ոչինչ։ Հա, ես ոչինչ։ Մի ասա։ Մենք հունվարի այդ կապած պլաններ ունենք։ Այո։ Աղացած պոպոկը դարչինով եւ Աղացած պոպոկը դարչինով եւ Աղացած մեխակով։ Աղացած մեխակով։ Մսի մեջ համեմում եմ եւ փաթաթում եմ։ Ուզում հասկանամ հերթականությունը կապ ունի աղացած պոպոկը։ Հա, անպայման մեխակը, հետո պոպոկը, հետո դարչինը, այդ ամեն ինչը խառնում ենք մսի հետ ու փաթաթում ենք։ Մեկ նկատ առում եմ, ինձ շատ կարևոր է, մեխակը կենթ թե զույգ։ 3 հատ ամեն բլինչիկի մեջ, ամեն փաթաթվող, հա, բլինչիկի մեջ 3 հատ։ Մեխակները սումնեն։ Հավատում ես սուր։ Գիտես, ոնց ես շատ տենց հավատացող մարդ եմ, էլի շատ բարի մարդ եմ, ինձ ինչ ասում են շատ շուտ հավատում եմ։ Հիմա այս դեպքում էլի հավատում եմ։ Օքեյ, Սուր ջան, 21 TV-ում դու պետք է աշխատես 21 տարի եւ վճարվես 21 միլիոն դրամ։ Համաձայն ես։ Մնաց 3 տարի։ Այդքան աշխատել ես։ Այո, 2022-ում 19-րդ տարին է, որ ես 21 TV-ում աշխատում եմ։ Լիան ոնց հասկացա, որ ավելի քիչ է։ Լիան իմ աղջիկն է։ Սուր ջան, վերադարձել ես տուն, կարելի ասել, 21 TV-ի։ Վերադարձել եմ 21 TV-ի, որպեսզի կարողանամ իմ հեռուստադիտողին, իմ հայազգին ամեն օր իմ գաղտնիքը ասեմ, որովհետև ես մեծ գաղտնիք ունեմ ես քաղաքում, Երևան քաղաքում։ Չէ, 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 այնց թույն գաղտնիքը, հասկացի։ Վերջում ասել եմ։ Այն գաղտնիքը, դա մեր հեռուստադիտողների համար ամեն առավոտ ասում եմ դրա մասին։ Մեր օրը բարի շրջանակներում, հա։ Ու աշխատելու եմ եւս 3 տարի, 21 տարի, քո ասած, 20 ինչքան եմ ստանալու, 21 միլիոն։ Այ, տես ասեցիր ամեն օր գաղտնիք ասում ես, Սուր ջան, ես էլ քեզ մեր գաղտնիք ծացեմ, որ ամեն օր ասում ես գաղտնիքը, դա արդեն հաջորդ օր գաղտնիք չի լինի։ Ամեն օր նոր գաղտնիք է։ Ամեն օր նոր գաղտնիք է լինում։ Քանի օրա որ միասին օրը բարի եք ասում հերոստատիտողի։ Եթե համարենք, որ վաղը արդեն տարին փոխվում է, 1 տարի է, բայց 1 ամիս։ 1 ամիս։ Այս 1 ամսվա մեջ հասցրել եք ինձ մտներ մանակ գծվրտվեք լավ իմաստով եթերում, լավ հյուրեր ունենաք, ամենահիշվող հյուրը ով է ձեզ համար այս 1 ամսվա ընթացքում։ Իմ համար ամենահիշվող հյուրը Լիանա։ Ֆիլմի շրջանակներում։ Ու շատ սպասված հյուր իմ հաղորդմանը։ Սյուրռեալիստական հարցազրույց ենք։ Մեր հեռուստադիտողները շատ լավ գիտեն դրա մասին, որովհետև իրանք ի տարբերություն մեզ արթնանում են ճիշտ ժամին, դիտում են մեր հաղորդումները, այնպես որ իրանք տեսել են, որ Լիան մեր տաղավարում հյուրը։ Ու գոր։ Մի ամսվա մեջ, միչև մենք առավոտվա ծրագիրը վարել է, իրար ճանաչել էինք արդեն։ Հասցրել էինք գզվրտվել լավ իմաստով եւ վատ իմաստով, ընկերանալ, մտերմանալ, որ առաջին օրն էլ հենց մտել ենք տաղավար, բարին ասել, բարին լսել ենք։ Ուզում եմ ասեմ, հիմա ուզում եմ հասկանամ Լիան էլ է այդ կարծիքի, թե Լիան ինձ, եթե ես Լիային ասել եմ, որ լավ, ուղղակի լավ։ Լիա, եթե ես ամեն ինչը քո կամքով չի, մեզ իշմարտու, մենք փրկենք քեզ ուրեմն։ Ճիշտ ասած, ես այստեղ իրավունք ունեմ միայն թարթիչներով այո կամ ոչ ասելու, համաձայնվելու, որովհետև իմ խնդիրը այդպես է դրված Սուրենի կողմից, որպես գործընկեր, բայց Սուրենի թույլտվությամբ ասեմ, որ այո, մենք նախքան միասին վարելը ճանաչում էինք իրար, իսկ հիմա գզվրտվել։ Իսկ հիմա մենք միասին սովորեցնում ենք մեր հերոստատիտողների ժպտալ։ Գնես ուզում խաղալ։ Ստացվում է ձեզ մոտ։ Իրականում պետք է արտանաս, շուտ պետք է արտանաս։ Իրականում ստացվում է, հա, ես երբեք շուտ չեմ արտանում դրա համար, չեմ ստացել։ Մենք ես կարող ենք YouTube-ով link ուղարկել։ Դու նա ես, այո։ Դե երեք օր մեսեդ արտնացիր։ Մի քիչ այն չի էլի, ես պետք է, չնայած ես երեկոյան եմ արտանում, կարող եմ նայել եւ արտանալ։ Հիմա մենք քո երեկոյան հաղորդումը նայում ենք ցերեկոյան։
Ինչի՞։ Որովհետև երեկոյան հարմար չի, աշխատանք ենք կամ քնած ենք։ Նույնը դու։ Որտե՞ղ աշխատանքի երեկոյան։ Երեկոյան այդ չենք կարող ասել։ Ոչ մի բան չասեմ, ես քեզ եմ ասում։ Մեզ հարկային չի։ Նախատոնական օրերին Զմեր պապա աշխատում, ես Յունանուշիկ եմ աշխատում։ Լավա որ հակառակը չի ամեն դեպքում, լավա որ ճիշտ եղերում եք, շատ լավ։ Մենք ձեզ ընձեռում ենք հնարավորություն, որպեսզի դուք երեկոյան եթերում շնորհավորեք մեր հեռուստադիտողներին ամանորի կապակցությամբ։ Սկսենք մինչ մեր հեռուստադիտողին հանրադառնալը, քեզ 2022-ում քո տաղավարում, քո հաղորդաշարի, ձեր հաղորդաշարի շրջանակներում քո հարցերից մենք հասկացանք, թե շամպայնով այս ամենը անենք։ Միգուցե բարմեն, միգուցե ես ուղղակի իմ ձեռի շամպայնն է պատրաստել եմ, խնդրեմ։ Տնական։ Հա, ես պարոն Բարսկյան, դուք ինչ կուզեք։ Ինձ նույնից։ Հաշիվը։ Տնականի հոտ եմ դեմ։ Քեզ մաղթում ենք 2022-ում, քանի որ քո հարցերից մենք հասկացանք քո համար ինչն է հետաքրքիր։ Այս դու ասացիր մեզ բարի լույսում հետաքրքիր հյուրեր ունեցել եքին, թո ունենաս դու այդ հետաքրքիր հյուրերը, որ քեզ հարցնեն ունեցել ես, դու այնքան հետաքրքիր հյուր ունեցած լինես, որ չկարողանաս ընտրես ու անուն ասես, ոնց որ մեր առավոտյան ծրագիրն է։ Մեր հեռուստատիտողին են գաղտնիքի մասին ասեմ, միանգամից դու էլ կիմանաս։ Ինչո՞ւմ նա գաղտնիքը, որ ամեն օր նոր գաղտնիք կարում եմ ասեմ։ Ասիր։ Որովհետև այդ ժպիտները, սիրելի հեռուստադիտողներ, 21 TV-ի հետևորդներ, մենք վերջին ամսվա ընթացքում ու հաջորդ տարին ձեզ խոստանում ենք, ուրախ եթերներ ձեզ խոստանում ենք, միայն ճիշտը, ոչինչ բացի ճշտից, իսկ մեր ճիշտը կայանում է և միշտ պատտվում է ժպիտի ուրախության շուրջ։ Իսկ այն գաղտնիքը, որ իմ հեռուստադիտողներին ես ամեն օր ասում եմ այն մասին, որ կա սուպերմարկետներում կասայի կողքին ժպիտի արկղ։ Այդ արկղում կան ժպիտներ անվճար, որ անում ես առևտուր, մի երկու բան վերցրեցիր, 3-4 հատ ժպիտ վերցրա, պակետի մեջ գցի, տարտուն, տունը բաժանի ընկերներիդ, հարազատներիդ, եթե կավելանա հարևաններիդ էլ տուր այդ ժպիտից, ու ուշադիր եղի առավոտվա մեր օրդ բարի հաղորդաշարին, սիրելի հեռուստադիտողներ, որտեվ այդ ժպիտների տեղերը մենք փոխում ենք, բայց ձեզ եւ ակցիաների մասին ենք ասում։ Անվճար է, հասկանում ես։ Լրիվ։ Լրիվ անվճար է։ Ու քանակությունն էլ չենք ասում, տունը քանի անձ եք ասում, 6, դե 6 հատ ժպիտ վերցրա, 10 հատ վերցնու, հասկանում ես։ Զմեր պապին այդքան բարություն չի անում, ինչքան դուք։ Սիրելի հեռուստադիտողներ ջան, հայ ազգ ջան, մաղթում եմ անամպ երկինք մեր սահմաններին, կայունություն մեր երկրին, ամենալավն ու բարին եմ մաղթում ես իմ ազգին։ Ես հպարտեմ ձեզանով, սիրում եմ բոլորիդ։ Շնորհավոր նոր տարի։ Շնորհավոր նոր տարի եւ սուրբ ծնունդ։ Լիա ջան, ավելացնելու բան ունես ես ոսկեղենիկ հայերենով։ Ոսկեղենիկ հայերենին ավելացնել չեմ կարող, բայց ձեր թույլտվությամբ իմ կողմից եւս շնորհավոր եմ մեր սիրելի եւ հավատարիմ հեռուստադիտողներին, մեր ազգին, 21 TV ամբողջ անձնակազմին, հանձինս քեզ Գոր ջան, Սիփան ջան, իմ սիրելի գործընկեր Սուրեն ջան եւ այն մարդիկ, ովքեր կանգնած են տեսախցիկներից այն կողմ, ձեզ շատ սիրում եմ, բոլորի շնորհավորում եմ գալիք 2022 թվականի կապակց և մաղթում եմ այնքան երջանիկ ակնթարթներ, որոնք ձեր կյանքում կստեղծեն լավ և երկարատև հիշողություններ։ Կցանկանամ, որ ձեզանից յուրաքանչյուրը զբաղվի այն աշխատանքով, որը իրեն կպարգևի բավարարվածություն և իհարկե երջանկություն, որովհետև երբ զբաղվում ես այն գործով, ինչը որ սիրում ես, ինչպես որ մենք բոլորս հիմա աշխատում ենք այն գործով, որը որ իսկապես սիրում ենք, դա իսկապես երջանկություն է և թույլ է տալիս, որ հասնենք էլ ավելի բարձրունքների և ունենանք էլ ավելի մեծ նվաճումներ։ Եղեք առողջ, եղեք երջանիկ, եղեք բարի, ժպտացեք և իսկապես թող լինի բարին, ամենալավը, ամենապոզիտիվը, սիրում եմ բոլորի, շնորհավոր։ Հրաշալի է, Աստված, շնորհավոր եւս մեկ անգամ ամանոր եւ սուրբ ծնունդ։ Մեր հյուրերն են մեր լավ ընկերներ, օրդ բարի հաղորդավարներ։ Լիան եւ Սուրենը, մնացեք մեզ հետ, կհանդիպենք քիչ հետո։ Ասում են, հաջողության համար անհրաժեշտ է ձերբազատվել 5 քարացած նեգատիվ մտքերից։ Էլ երբ եթե ոչ ամանորին կարող ենք փոխարինել դրանք դրական պայծառ լուսավոր մտքերով։ Մաղթում եմ, որ 2022-ին մի կողմ թողնենք բոլոր կասկածները, վախերը, անհանգստությունները և վստահ քայլենք մեր հաջողությանն ընդառաջ։ Շնորհավոր նոր տարի։Present.
the Christmas tree. I just want you for my own, more than you could ever know. Make my wish come true. Եվ սկզբում ասում նշել էի, այսօր հյուրառատ հաղորդում են լինելու եւ այսօրվա լավագույն հյուրերից եմ այս պահին դիմավորում։ Սիփան, պատրաստ ես, պատրաստ ես, դիմավոր եք Սիրված Երեքչուի, Սիրվա Հակոբյան։ Բարևձեզ։ Ողջույն, ողջույն։ Բարի տարվա ամենավերջի երեկո։ Բարի։ Ինչպես ես։ Լավ, շնորհակալություն։ Ամբողջ տարին քեզ համար բուրն էր, գիտեմ, որ բուրն գործունեություն ես ծավալել, նույնիսկ Հայաստանի սահմաններից դուրս։ Երևի 2-3 տարի կլինի արդեն, որ ավելի շատ նույնիսկ, որ Ղազախստանի վաստակավոր արտիստ Ուլիկ Պանժոլդասովը, ով այնտեղ եւ վաստակավոր արտիստ է, եւ նաեւ գիտարիստ է, եւ առաջին ծանոթությունը ղազախական շոու-բիզնեսի հետ էսպես իր միջոցով եղել, եւ մինչ օրս էլ իր միջոցով շատ հրավերներ են լինում, առաջարկություններ են լինում նաեւ երկի տեսքով, զուգերկի տեսքով, բայց քանի որ երկրի իրադարձությունների հետ կապված, վիրուսի հետ կապված չստացվեց, կարծում եմ, որ շատ շուտով կգնամ Ղազախստան, չգիտեմ, ասում են այնտեղ բավականին ճանաչում ունեմ արդեն։ Միայն մի հատ հարց էլի, Սիլվա ջան, հայտնի քո երգը Խաչիկը Վաչիկը, հնարավոր է հետագայում դառնա Էլ դարը Ազամատը, Սկրիպտանիտը բան Ուրլանը։ Ուրլանը։ Ես ասա երբեք։
ասում են այնտեղ քեզ շատ-շատ են սիրում։ Դու էլ ղազախերեն երգում ես։ Այո, ես արդեն վարժ կարդում եմ ղազախերեն, ասեմ ավելին, չեմ հասկանում, բայց վարժ կարդում եմ կարելի։ Կարելի կարդալ դա, կարելի։ Ինձ առաջ խաղացի կա, վարժ կարդում եմ։ Շատ լավ, ինչ պլաններ կան 2022-ին բացի ղազախական շուկայից։ Իհարկե 2022-ին արդեն իմ առաջ դրել եմ շատ մեծ նպատակ, որ պետք է շատ-շատ լավ աշխատեմ։ Այս տարի ես ակտիվ էի, բայց ավելի ակտիվ եղել եմ տարիներ առաջ, հա, հիմա այդ ակտիվությունը ուզում եմ հաջորդ տարի նորից վերականգնել։ Հենց տարի սկզբին արդեն տեսալովակներով, նոր երկերով, չգիտեմ, մի տեսակ սենց երբևէ երևի այսքան լծված չեմ եղել այս, ոնց ասեմ, աշխատասիրությամբ, երևի այսպես, ոնց որ այս տարի եմ տրամադրվել, դա Աստված էլ իմ կողմից լինի եւ կարողանամ այդպես լինի, որովհետեւ իրականում այնքան շատ երգեր կան, շատ լավ երգեր կան իմ երգածանքում, որոնք մենք լսում ենք, բայց հասարակությունը չի լսել, ու ես անհամբեր սպասում եմ, որ գա այդ օրը, որ ներկայացնեմ, իրենք էլ լսեն։ Այսինքն երգեր կան, դեռ համակարգչի մեջ մնացել են, այո, որոնք գործիքավորված են, որոնք գործիքավորված չեն, դեռ դեմո տարբերակով են, կան, որ ամբողջ ովին պատրաստ են, բայց մտածում ենք իրենց տեսալովակային այսպես ներկայացնենք, թե ավելի աուդիո տարբերակով, այդպես, բայց բուրն է լինելու հաջորդ տարի։ Երկերի մեծամասնությունը դեռ քույրիկի հետ է սանում։ Այո, քրոջս, եղբորս, եղբայրս նույնպես ունի հեղինակած երաժշտություն, խոսքեր հեղինակը քույրս է, բայց այո, հիմնականում քրոջս երկերն են լինելու, իսկ միջազգային առաջարկներ արդեն տարինցից կտա, դեռ չեմ կարող ասել։ Okay, Սիլվա ջան, քեզ հնարավորություն ենք տալիս, որպեսզի դու շնորհավորես քո հանդիսատեսին եւ ամբողջ հայ ազգին, ովքեր հենց հիմա դիտում են մեզ, հուսամ ամբողջ հայ ազգնա, չէ՞։ Սիփան ամբողջ հայ ազգնա, չէ՞։ Մեկ էլ ձեր շաուրման հիմա կլինի, մեկ էլ հաշի վապեր, հա, իսկականում։ Սոխը շատ կանեք մեջ, է։ Առաջին մարդը, որ սոխով ավուզում կա։ Իրականում չեմ ուտում։ Ճիշտ չէ։ Շնորհավորում եմ բոլորիս ամանորն ու Սուրբ Ծնունդը։ Ուզում եմ, որ 2022-ը հենց սկզբից արդեն լինի ուրախ տարի բոլորիս համար։ Այդ երանդուն երևույթով, որ ես լծվել եմ, ուզում եմ բոլորս երանդով լծվենք եւ նպատակներին հասցնենք մեր թեկուզ մի տարվա մեջ, եթե այդ նպատակը իհարկե իրենից ավելի շատ տարիներ չի պահանջում, բայց փորձենք իրականություն դարձնենք, փորձենք շատ լավ բան անենք մեր ազգի համար, մեր հայրենիքի համար, պիտանի լինենք, շատ սիրենք իրար առաջնահերթ, որտեղ ամեն ինչի մեջ սերը պետք է լինի, եթե չլինի, հավատացեք, թերի կլինի կամ ուղակի չի ստացվի։ Ու երկու շատ կարևոր բան, այս տարի ես միայն դա եմ ցանկանում, առողջություն եւ խաղաղություն մեր երկրին, ամենակարևոր, այդ երկուսը որ լինեն, սերն էլ լինի, մենք կհաղթենք ամեն ինչին, ամեն տեսակ դժվարության։ Ամեն ինչ ասված է, շնորհավոր ամանոր եւ Սուրբ Ծնունդ եւս մեկ անգամ, ձեր ընտանիքին նույնպես փոխանցի մեր շնորհավորանքները։ Սիլվա Հակոբյան, վարքյան նրանց վահելելու ենք Սիլվայի կատարումներից մեկը։ Ամենքի մեր բաշիսի
Իսկ այժմ շնորհակալություն մեր հովանավորներին, նրանք են մեր տունը ռեստորան, այստեղ ստեղծված են բոլոր պայմանները լավագույն ժամանցի համար, նորացված էլ ավելի ընդարձակ սրահներ, լուսային գունագեղ շոու համեղ խոհանոց բարձրակարգ սպասարկում։ Մենք հոգ ենք տարել, որպեսզի ձեր ընտանեկան և ընկերական ամանորյա և այլ տոնական հավաքույտները անցնեն ձեր մթնոլորտում։ Մեր տունը ռեստորան, երբ մեր տունը դառնում է ձեր տունը, Ռաֆու 23 կոտորակ 3, հեռախոս 096-72-00-56։ Մեր հովանավորն է Կլեոպատրա Ապրանքանիշը։ Կլեոպատրան առաջարկում է հայկական արտադրության անձեռոցիկների և հիգիենայի պարագաների տեսականի։ Ընտրելով Կլեոպատրա, դուք խթանում եք միջազգային չափանիշներին համապատասխանող հայկական արտադրանք։ Կլեոպատրա կյանքը հեշտ է։ Մեր հովանավորն է Homeland Ապրանքանիշը։ Homeland առաջարկում է ամենահամեղ պահածոների ավելի քան 100 անուն տեսականի։ Homeland մեր սարերի համնուհոտը։ Սիրելի հեռուստադիտողներ, հուսամ տրամադրությունը ձեր բարձր է, իսկ այս պահին շատ ավելի պիտի բարձանա, որովհետև մեզ հյուր ընկալվել է սիրված երգչուհի գեղեցկուհի Մաշ Իսրայելյանը։ Թող որ այս տարի բոլորիս համար լինի խաղաղության, հաջողության և ձեռքբերումների տարի։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Սամեկ TV-ի հավատարիմ հեռուստադիտողները արդեն հասցրել են սիրել, երբ երկում են մեծերը, նախագիծը իր տեսակի մեջ բացառիկ նախագիծը, և այսօր չեն կարող չհյուր ընկալել այդ նախագծի հաղորդավար Լևոն Հարությունյանին և ժյուրիի անդամ Եվա Եգանյանին, դիմավորեք։
երբեք նոր տարին ցես չէի սկսել։ Ահա։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ո՞նց եք Լևոն ջան, ո՞նց եք Եվա ջան։ Շատ լավ, բարձր տոնական դրամատրությամբ։ Ինչ գործ եք իսա թողել 31-ի երեկոյան միացել եք մեզ։ Ես որպես իմ օջախի միակ տղամարդու միակին ես անելու բան չունեմ։ Բայց ամեն դեպքում ես սեղան չեմ դնում այս տարի, քանի որ ես մենակ եմ տանը, տենց ֆիլմ էլ կա մենակ տանը։ Իսկ որ տունը մենակ ես մնացել, Լևոն ջան, երկու զլոյ ձյաձյաները ֆուրգոնով չեն եկել հետևից։ Ես ոմա հետևից չեն եկել, բայց ինձ հետևում են։ Ու ասեմ, որ զլոյ ձյաձյաները յուրաքանչյուրի կարող են հանդիպել, չեմ ասում զգուշեր եք, բայց պատրաստ եք այդ անիմացներին դիմավորել ձեր կյանքում։ Okay, Եվ ջան, ի՞նչն ես կիսա թողել 2021-ին եւ ի՞նչ ունես շարունակելու 2022-ին։ Քանի ապրում ենք, միշտ կիսատ գործեր ունենք։ Ճիշտ։ 22-ին շատ անելիքներ ունեմ, չեմ ուզում շատ խոսել դրանց մասին, կարևորը մեր երկիրը խաղաղ լինի, բարգավաճի, մենք էլ մեր գործով։ Այո, երբ երգում են մեծերը, ի՞նչ տվեց ձեզ այդ նախագիծը, ի՞նչ հետաքրքրությամբ եք մասնակից այդ նախագծին եւ արդյոք շարունակվելու է 2022-ին։ Ես լուրեր ունեմ, որ ոնց որ թե պիտի շարունակվի, որովհետեւ արձագանքները շատ էին առաջինից հետո։ Ամեն դեպքում մասնակիցները ինձ համար արդեն հոգեհարազատ մարդիկ են դարել, ու ամենակարևորը ժամանակ առ ժամանակ հիշում եմ նրանց առանց մեր հանդիպումների, բայց ուզում եմ ողջունել բոլոր մասնակիցներին։ Սիրելի, շնորհակալություն ձեր այցի համար, շնորհակալություն ձեր տվածի համար, շնորհակալություն ձեր անկեղության համար, ու շնորհակալություն, որ ձեր մեջ չկար այդ նայրյան համեստությունը, այդ կոմպլեքսը, որ ես երկեր չգիտեմ, դուք երգում եք այնքան, ինչքան կարողանում եք, իսկ դրա մեջ կար գժոտ մի հատ բան, անկեղծություն։ Շնորհակալություն քեզ, Լև, որ դու այդքան գնահատող ես, անկեղծ ու մարդկանց բարձրացնող։ Եվա, քեզ համար առանձնացել է որևէ մասնակից, երբ երգում են մեծեր նախագծի, որ ասենք, որ քեզ համար առանձին տեղում է։ Նախ ասեմ, որ շատ հաճելի էր եւ մեծ պատասխանատվություն էր ժյուրի աթոռը զբաղեցնելը։ Չեմ նշի մեկ անուն, այո, կան լավ մասնակիցներ, բնականաբար վերջին մնացածները լավագույններն էին, շատ են արձագանքները, շատ են ինձ… Լավ արձագանք։ Լավ արձագանքները, իհարկե, երկրորդը կարծում եմ էլ ավելի ճոխ ու շքեղ կլինի ու շատ մասնակիցներ կլինեն ավելի։ Անպայման այդպես է լինելու է, քանի որ դու չնշեցիր որևէ մեկ մասնակցի, ես էլ չեմ նշի որ մասնակիցը, որպեսզի թեթև անակնկալ լինի, քիչ հետո մենք վայելենք, երբ երգում են մեծերը նախագծի անդամներից 1-2-ի կատարումները։ Նույնպես, իսկ այս պահին ես կուզենամ, որպեսզի շամպայն ստուդիո լինի, որպեսզի մեր հյուրերը նույնպես շնորհավորեն մեր հեռուստադիտողներին ամանորի եւ Սուրբ Ծննդի կապակցությամբ։ Շնորհակալություն Սիփան։ Լյով ջան, հատուկ քո համար։ Նախ մի հատ չխկացնենք, որպեսզի շուխուր լինի, շնորհավոր, շնորհավոր։ Շնորհավորում եմ բոլորի ամանորն ու Սուրբ Ծնունդը, ցանկանում սեր, երջանկություն մեր Հայաստան աշխարհը թող լինի, խաղաղ հայ զինվորը, բարի տուն վերադառնամ։ Շնորհավոր ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Շնորհավոր, շնորհակալություն, Լևոն։ Եթե ձերքիդ բաժակ կա ու վերացվում է կենացի, ես կարծում եմ ցանկացած իսրտի ասած կենաց, դա վերացվում է աղոթքի։ Դրա համար ես բաժակով ուզում եմ առաջին հերթին աղոթեմ իմ ժողովրդի, իմ ազգի, իմ ցեղի, որտեղ եկ ուզենանք վերացնել ցեղի, ցեղատեսակի, քանի որ մենք մեր տեսակը ուզում ենք կորցնել, բայց առհատ է ինչ որ մեկին թույլ կտանք դա անի։ Ռուսերեն 3 տարի թե կկորցնենք։ Հա, ես կան բան եմ ուզում ասեմ, շնորհավոր ամանոր ու Սուրբ Ծնունդ։ Ամենակարևոր բաները ասացիք, շնորհավոր ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Հանգենիչին դինչ կմել է յարս, արդի հովին դին կմել է, կմել է կրտվել է յարս։ Thank you.
ինչ հաշված վարկյաններ անց մենք մտնում ենք բոլորս 2022 թվական, իսկ 5 տարուց նոր տարի մեզ տեղափոխում է միշտ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Կամո Սեյրանյանը! Բարի երեկո, Կամո Սեյրանյան եւ զավակներն են Կամո Սեյրանյանի մեզ միացրել, Լևոնը եւ Սեդան, Լևոն եւ Սեդա Սեյրանյաններ, չէ՞, ազգանունը չես տվել, չէ՞, Լևոն Սեդա Կամոյի Սեյրանյան, Կամոյի Սեյրանյան, շնորհավոր սկզբի համար, Կամո ջան, ո՞նց ես կարողանում անես, որ այս զուռնովը դաժե Մսրան Մելիքին 7 գոմշի կաշտի տակից կհանես կպարացնես։ Ես զուրին այդ գործիքն է։ Այդ գործիքն է, չէ՞։ Ես մի պահ սպասում էի, նույնիսկ որ մի ձեռով բռնեցի, ինձ թվաց հեսա բեզրուկ ես նվագելու։ Կարա։ Կար չէ՞, ես փոքր ժամանակ հեծանու բեզրուկ էինք ինքս։ Բայց կարելի է փորձել։ Կարա լինի։ Ո՞նց ես Կամ ջան, ո՞նց շատ լավ է։ 2021-ը քեզ համար ո՞նց է։ Ինձ թվում է լավ տարի է եղել։ Հա։ Իմ համար, իմ ընտանիքի համար ամենակարևորը առողջ են եղել բոլորս։
Մնացածը մի օր կլինի, մի օր չլինի, մի օր շատ կլինի, մի օր քիչ կլինի։ Ու քո դեպքում մի օր չլինի, մի 6 օր կլինի։ Այդ է, ինչ-ի՞ց է, չէ՞։ Դանսեթ։ 2022-ից ինչ սպասելիքներ կան։ 2022-ին դե արդեն կոպիտ ասած ինձ առով չեմ զբաղվում էլ։ Արդեն երեքի։ Բան գործ թողել եմ նոր Լևոնին Սեդային նոր երգեր, նոր ձայնագրություններ, նոր տեսահոլովակներ։ Ու ես մավաղա սերունդ։ Աստված առաջ տեստին ոնց կլինի։ Վաղվա սերունդը հետի է կանգնած, դա է հիմա։ Okay, կամոն միշտ երբ որ հայտնվում է ինչ որ, օրինակ, նկարահանման հրապարակում, բոլորի տրամադրությունը բարձանում է, որտեվ ինքը այդպեսի մարդ է ոչ միայն գործիքով, այլ նաև խոսքով տանել է այդպես։ Այո, ոչ մի տարբերություն չկա։ Իսկ եթե նայենք այն պրիզմայից, որ ինքը այդպեսի արտիստ է ու նաև հայր է, գործի մեջ ոնց է, ասենք, երկեք նոր, չգիտեմ, թողարկում, ձեր կարծիքը հաշվի առնում, թե ասում ես, ես պիտի լինի, որտեվ ես ճամփեն անցել եմ, ես գիտեմ ոնց պետք է լինի։ Չէ, միանշանակ մեր կարծիքը շատ կարևոր է, ինքը որպես խորհրդատու գալիս է, միշտ օգնում է, բայց ավելի շատ ես ու Լևոնն ենք, մեր ցանկությամբ է ամեն ինչ լինում։ Ոնց եք դիմավորում Ամանորը առհասարակ։ Տարիներ եղել տանը չեմ եղել, եղել եմ արտասահմանում գործի բնույթով, բայց եթե Հայաստանում եմ ծնողներիս հետ։ Կա ինչ որ ուտեստ, որ ձեր Ամանորի սեղանից անպակաս է միշտ, որ տարիներով պապական եկել է, որ այս պետք է անպայման սեղանին լինի։ Ես թվում է այդ օրերին բոլորի տունն է նույն բանը։ Նույն բուդնա, բոլորը։ Տոլմաները, նույն բլինչիկը, նույն չգիտեմ, պասուս տոլման, իշլիկ հյուրտան։ Շատ լավ։ Ստան իշլի սալատը մայրաքաղաքային։ Մայրաքաղաքային։ Խոսենք հայերեն։ Okay, վստահ եմ, որ կուզենաք շնորհավորել հեռուստադիտողներին, խնդրեմ։ Սրտան շնորհավորում եմ իմ հայ ազգի Ամանորը եւ Սուրբ Ծնունդը։ Ամենակարևորը ինչ եմ մաղթում, այս րոպեի մեր սամանում կանգնած մեր զինվորները առողջ լինեն, անփորձանք լինեն։ Աշխարհում շքան լավ բան կա, ցանկանում եմ իմ հայ ժողովրդին, իմ բարեկամներին, ընկերներին, Հայաստանում ապրող, Սփյուռքում ապրող, ես ձեր ցավը տանեմ, շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Շնորհավոր։ Շնորհավոր Կամաճան, քո ընտանիքին նույնպես։ Փոխանցիր, երբ որ գնաս, երբ որ հայրական օջախում հավաքվեք, 21 TV ամբողջ անձնակազմի կողմից շնորհավոր, շնորհակալություն, որ այսպիսի տաղանդավոր գերդաստանը ու այսպիսի տաղանդավոր մարդիկ է տալիս Սեյրանյան ընտանիքը։ Կամո, Լևոն եւ Սեդա Սեյրանյաներ, քիչ հետո մենք վայելենք Լևոնի եւ Սեդայի նոր երգը, իսկ ձեզ ասում ենք եւս մեկ անգամ շնորհավոր, բարի գալուստ 2022։ Հարազատութա դու իմ օրնություն ու իմ բարություն քույրի մանուշ քեզ բոլորից ես շատ եմ սիրում քույրիկ իմ սրտում քնքուշ մի սիրուն ծաղի ուզում եմ լինես ուրախ լինես երջանի ես եւ դու երկու հարազատ սիրող հոգի քույր եղբայր մի սիր Ես ոչ ոք չի բաժանի Հիսուս էր տվող երկու զույգ աչքեր Հայելուց են ասեն շպտում ես աչքերը մեր Ես եվ դու երկու հարազատ սիրով հոգի Քույր եղբայր մի սիր Ես ոչ ոք չի բաժանի Հիսուս էր տվող երկու զույգ աչքեր Հայելուց են Se jepto mes aşkerem Ne
Քո սիրտը բարի ամենալավ ու գեղեցիկ եղբայրն աշխարհի Իմ կողքի մեծում իմ հպարտություն Երբ կողքիս ես մռայլ օրներ արևո դառնում Աստծո պարգև ես եղբայր Եղբայր թանկագին դու թևերն ես իմ հզոր Սիրտն ու հոգի Ես եվ դու երկու Հարազան սիրող հոգի Քույր եղբայրնի սիրտ Մեզ ոչ ոք չի բաժանի Հույս ու սեր տվող Երկու զույգ աչքեր Հայելուց են ասել Շպտում մեզ աչքերան է Ես եվ դու երկու Հարազան սիրող հոգի Քույր եղբայրնի սիրտ Ոչ ոք չի բաժանի Հույս ու սեր տվող Երկու զույգ աչքեր Հայլուց են ասել ժպտում Մեզ աչքերը մեր Չի բաժանի Հույս ու սեր տվող Երկու զույգ աչքեր Հայելուց են ասել ժպտում Մեզ աչքերը մեր Ես եմ դու երկու Հարազած սիրով հոգի Հույն եղբայրն մի սիր Մեզ ոչ ոք չի բաժանի Հույս ու սեր տվող Երկու զույգ աչքեր Հայելուց են ասել ժպտում Այս պահին մենք Ազատի հետ խաղալու ենք տարվա ամենաանարդար բլիցը, ինչու ամենաանարդար, որովհետև մեր որոշման բոլոր պատասխանները պետք է լինեն միախքի զնակով։ Պատրաստ ես Ազատ։ Չէ։ Եթե պատրաստ չես, ուրեմն բոլոր պատասխանները թող սկսեն Ե տառով։ Որն է ամանորի քո սիրած ուտեստը։ Եղնիկ։ Ե եղնիկ։ Որտեղ է ծնվել Սանտա Կլաուսը։ Յամայկայում։ Փոքր ժամանակ ինչ ես ուզել ձմեր պապից։ Յախ ինչ ունի բան։ Առաջինը ամանորինում տունն ես գնում։ Երևի ոչ մի տեղը չեմ հետում։ 2022-ին ինչ տարի է։ Յավնի վատնա։ Ինչ նոր պրոյեկտ են անելու Funimen Production-ի տղաները 2022-ին։ Եսի մելի մի բան կտուֆտեմ։ Եվ բաղնիկում ինչ երգ ես երգում։ Երևանի սիրուն աղջիկ։ Լավա։ Շատ լավա։ Շա։ Շա։ Կարամ գնամ գործի։ Կարած գնամ գործի։ Հաջորդը։ Այդ մարդկա։ Սիրելի հեռուստադիտողներ, այս պահին վայելում ենք 21 մյուզիկի մասնակիցների կատարումը։ Don't cry, it's no man, not in front of me. Ooh, catch your tears if you can catch me, darling. If you can catch me, darling. Don't cry, it's no man, don't leave me this way. Bottle of water can't hold me close, baby. Can't hold me close, baby. I want you to know that I'm never leaving, cause I miss the snow till death will be freezing. Yeah, you are my home for all seasons. So come on, let's go. Let's go below zero and tides from the sun. I love you forever, where we'll have some fun. Yes, let's hit the North Pole and live happily. Please don't cry no tears now, it's Christmas, baby. My snowman and me. My snowman and me. Don't cry, snowman, don't you fear the sun. Who carry me with all legs to run, honey? With all legs to run, honey. Don't cry, snowman, don't
won't you shed a tears? Who'll hear my secrets if you don't have fears, baby? If you don't have fears, baby. I want you to know that I'm never leaving, 'cause I miss the snow till that will be freezing. Yeah, you are my home for all seasons. So come on, let's go below zero and hide from the sun. I love you forever, where we'll have some fun. Yes, let's do the North Pole and live happily. Please don't cry no tears, no, it's Christmas, baby. My snowman and me, my snowman and me, baby. Իմ փոքրիկ ցանկությունն այն է, որ ամանորին հնչած յուրաքանչյուր բարեմաղթանք իրականություն դառնա։ Թող այդ մաղթանքներից յուրաքանչյուրը ծառայի արվեստներից մեծագույնին, երկրի վրա ապրելու արվեստին։ Լինենք ներող ու հանդուրժող, սիրող ու սիրված, գնահատող ու գնահատված։ Լինենք ներդաշնակ, փողկապով ու առանց դրա։ Իսկ այս պահին մեզ հյուրընկալվել է մարդ, ով գմփցրել է համացանցը բազում անգամներ, գերել է բազում աղջիկների սրտեր և գրավել է բազում բեմեր, Գևորգ Մարտիրոսյան! Ոնց ես աղպեր! Գևորգ ջան, բարի տարվա ամենավերջի օրվա երեկոյան։ Լավ սիրուն տաղավարա, չէ՞։ Շատ սիրուն, շատ, այո։ Շատ ուրախ ենք, որ եկել ես այդ սիրուն տաղավարը, ու տաղավարը սազում է քեզ, որտեվ ամեն տաղավար չի, որ քեզ սազում է։ Հա։ Վերջի անգամ։ Ոնց ես Գևորգ ջան։ Լավ եմ, լավ եմ։ Լավ է ամեն ինչ մոտ։ Շատ լավ, փառք։ 2021 թվականը հեսա ուր որ այա հաջող ենք անում։ Շատ կիսատ գործեր ունես, թողած որ 22-ին պետքա շարունակես։ Շատ չէ, բայց ունեմ։ Իսկ ան կիսատ գործեր որ 22-ին չէ շարունակելու են, որ հա, թող մնա 21-ի մեջ։ Ինձ թվում է չէ։ Չէ, կհասեմ իր ավարտին 22-ում։ Կանես։ Հա, անպայման։ Ճիշտ ասած ուզում էի քաղցր բերեի հետս, բայց դառը բերեցի։ Քաղցր չկար, կրկնի փողը տա։ Հա, կրկնի ոչ չլինի, հա։ Մի 1000-ի պետք է բերեի մաքսիմում։ Ընդամենը։ Ընդամենը, հա։ Արի Սիփան։ Հարուստ չէ։ Աշխատավարձը։ Ես դրա տեղը կարամ երկու հատ աշխատավարձը չես ուզում։ Էդի, բայց դրա համար չէ։ Այդ աշխատը էդի 3 ամսվան եք տալի։ Okay, լավ, էսի թեյավարձը։ Զորը էդի դրա համար չէ։ Չեսի թեյավարձը, բայց ինչի՞ համար։ Պրոստը որ ունենաս մոտդ, էլի, պարակ պետք է։ Էդի մի քիչ պետքա թազա բերեիր։ Հա։ Բայց ամեն դեպքում մերը ասում եմ ուրիշը։ Okay, Գևորգ ջան, գաղտնիք, գաղտնիքի ինչի մասին է։ Չէ, ո՞նց ես անում ամեն նոր երգդ գմփցնում։ Այդ գաղտնիքը կարաս բացես։ Ամեն նոր երկս գմփցնում է։ Հա։ Ուզում ես ուրիշ ձև ձևակերպել։ Ամեն նոր հավոս չէ։ Հա։ Հա, ես օրինակ ասենք գրում եմ YouTube-ում երկ չի անուն ասա։ Համլետ Գևորգյան։ Ասենք գրում եմ Համլետ Գևորգյան, գրում եմ возможно вы имели в виду Գևորգ Մարտիրոսյան։ Ո՞նց ես անում, որ այդտենց դիտումներ ունի քո։ Իրականում ես շատ հարազատ մարդիկ ունեմ YouTube-ում։ Լիքը, որ մտնում նայում են։ Հա, այդտեղ որ նայում է, շատ հարազատ մարդ է ինձ, բայց իրականում լայբ ընկեր ունեմ, որ ինքը փայատեր է YouTube-ում։ Դրան։ Okay, լավ, հասկացա։ Ես գիտեմ, երեսին չեմ կարա ասեմ։ Ուղղակի աշակով ես անում այդ հարցը։ Ուղղակի աշխատում եմ։ Հա, չեմ, կյանքում չեմ մտածում դրա մասին, ու այդ պահին ես ինձ որպես հոգեհարազատ, ինչ հոգեվիճակով որ եղա, ես աշխատում եմ մաքսիմալ տենց անկեղծ անեմ այդ աշխատանքը։ Ես չեմ մտածում հետո, թե ոնց կլինի, ինչ կլինի, դա արդեն Աստված գիտի։ Մենք փաստեցինք, որ YouTube-ը անկեղծությունը գնահատում է, հանդիսատեսը նույնպես, ում որ դու հիմա կարող ես շնորհավորել։ Ովքեր ինձ հետևում են, ովքեր ինձ գնահատում են իմ աշխատանքը, եւ ովքեր նաեւ էլի գնահատում են, բայց վատով, ես միշտ օրինակ կարդում եմ կոմենտները,
որ անձը վիրավորող բան չի լինում, այն որ ճիշտ քննադատներ կան, ես անպայման ես իրանց խորհուրդը հետևում եմ, հետագայի իմ համար, իմ աշխատանքների համար հաշվի եմ առնում բոլորի կարծիքները միանշան։ Քանի որ տենց կոմենտերի մասին խոսացիր, տարիներ առաջ մտածում էի կոմենտերի մասին, մտա Մոցարտ գրեցի YouTube-ում, նույնիսկ Մոցարտի երաժշտության տակ վատ կոմենտ կա ու դիսլայք ունի Բեթովենը, եթե իրանք ունեն, ես թվում մենք պետք է ունենանք։ Ավելի ինքս սպասում քեզնից Մոցարտ ջան, ինչի որ դու կարասանես։ Դու ավելին կարաս, հա։ Սերիալներ մտի։ Ամեն ինչ նորմալ է, չի կարա, չի կարա նես մի բան անես, որ համատարած բոլորին դուր գա ու բոլորը միա կարծիք լինեն, դա պետք է ուրեմն, չգիտեմ, չի լինում տես բան, դա ճիշտ չի։ Ճիշտ ես ասում, բայց դու կարող ես հիմա շնորհավորել, կարծում եմ բոլորի համար շնորհավորանքդ կլինի լավ դրական օպոզիցիա։ Ես իսկապես, այո, ուզում եմ շնորհավորել մեր հայ ազգին, մեր սահմանում կանգնած տղերքին, այն ամենն դժվարությունները, որը որ եղավ նախորդ տարվա մեջ եւ այս մյուս տարվա մեջ, թող երբեք էլ չտեսնենք մենք այդպես դժվարություն, բոլորին առողջություն եմ աղթում ու թող միշտ ժպտան բոլորը, որտեւ ժպիտով մենք շատ ավելի հեռուն կգնանք։ Ճիշտ։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ Գևորգ Մարտիրոսյան, մենք հանդիպենք հաշված վարկան նրան։ Չլինի տատու, ինձ կհասկանան տղերքը մեր, դե մի օր սաղիկ մի օր նվեր, այս աղջիկը իմնա, իմ համարա բրո, տնեցի կուզեն, թե չուզեն կտան դա բրո, մեկ ավերջը գիրկն ես իմ գալու, քո հոգին ու սիրտն ես ինստալու, քարը փեշիցը թափի, ինքդ քեզ դել մի խափի, Քես համար քո կյանքը դառնալու է տոն, հենց որ քո հագին հայտնվելու է բիտոն, բայուսակը քո դառնա Շանել, տատին մեզ ուզում է նշանել, հյուրասիրելու եմ Red Bull-ով ողի, համասիրելու ես նասուտուսը քո թողի, համբուրից գլուխը պտտվի, տնեցիքիս վերջը ազատվի, խառնում եմ վիսկին կոլայով, դառնում է քո ոճը այո, ինձ ամիս լավ տղա չես չարելու, Բաբելոնը քո համար հետըմ շարելու, քեզ ամիս լավ աղջիկ չեմ չարելու, դե արի ճախրելու, դե կնանք ճախրելու, ինձ ամիս լավ տղա չես չարելու, Բաբելոնը քո համար հետըմ շարելու, քեզ ամիս լավ աղջիկ չեմ չարելու, դե կնանք ճախրելու, արի գնանք ճախրելու, ինձ ամիս լավ տղա չես չարելու, Babylon come on man at the shadow cuz I need la partie chim jaralo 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 is a miss love the rat just shining Babylon come on man hit the shadow cuz I need la partie chim jaralo te ari chakhelo te kana chakhelo is a miss love the rat just shining Babylon come on man hit the shadow cuz I need la partie chim Ամիսներ շարունակ Samek TV-ի եթերում ձեր լավագույն ժամանցը ապահովում է Funny Man Production-ը, այդ թե Funny Man-ը ով է, ում անունով էլ, ում պատվին էլ կոչվել է production-ը, հենց այս պահին այստեղ է, նրա հետ էլ կա գեղեցկուհի, դիմավոր եք Լևոն Սարգսյան եւ Անի Արզումանյան։ Բարև ձեզ, շնորհակալություն մեր հյուրերն էին Անին և Լևոնը, շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ նույնպես։ Լավ եք։ Լավ։
Ոտներս խերով լինի ձեր տաղավար։ Ոչինչ։ Լավ, ու յուտնի, ինչպես ասում են։ Ռուս բարեկամները ամփոփ։ Շատ լավ, ոնց եք պատրաստվում դիմավորել 2022 թվականը։ 21-ում խոսում էլ է ինքը։ Մնա քեսի ջան։ I love you. I love you, քեսի։ Okay. 21 թվին արդեն ունենք Մերսի, Անի ջան, դու։ Աշխատանքային շատ կարծում եմ։ Всё. Մենք դրա մասին պայքարում։ Փանիմեն production-ի մնացած տղաները որտեղ են։ Ցավոք սրտի այս ժամանակատվածում վատ առողջ են։ Չեմ ցրում, էլի։ Լուրջ պարկած են հիվանդանում։ Ես հաղորդումից հետո թերապիա մառնելու գնամ այցի։ Շատ լավ, անպայման տակ ջուր էլ կտանես հետ է թերապիայի, Անի ջան։ Դու 21 TV-ում։ Այո։ Գործունեություն ես ցավալում, ես գիտեմ որ։ Եթե դրան գործնես։ Հա, նու։ Ինչո՞ւ բան ծավալում ես ամեն դեպքում։ Ծավալում։ Ինչ ես ծավալում։ Հաղորդում եմ բարում 21 Music-ը, ի դեպ մեր մասնակիցներից, մեր սաներից այստեղ ելույթ ունեցան։ Հա, ինքը երաշտական պրոյեկտ է, սկսնակ ինչու՞ չէ նաև փորձառու երգիչ-երգչուհիների համար, իրենք գալիս են, մենք իրենց տեսալովակ ենք նկարահանում եւ հաղթում։ Որնա ինչպես ես կարող եմ մասնակցել այդ հաղորդաշարի։ Նոր երգչուհի է, ինչպես կարող եմ մասնակցել։ I'm love you Cupid summer red to come a baby for you։ Եվ իդեպ հաղթողին 21 TV-ին ուղարկում է Եգիպտոս։ Հաղթողին ասում է։ Շնորհակալություն է տալիս։ Հաղթողին ի՞նչ։ Պրոդյուսինգը սկսում անել 21 TV-ին։ Օկեյ, շատ լավ։ Բայց մի բան էլ ավելացնեմ, պարտադիր չի հաղթել այդ հաղորդումում, որ իրաց պրոդյուսինգը ներունակ կարող է ինչ որ մասնակցի ժյուրի անդամը հավանի, կապչուն ինքը հաղթում է թե չէ, մեկը իր հետ օրինակ մեր մասնակիցներից մեկին այդպես տեսօրովակ են խոսք տվել։ Միջերման նկարում են։ Շատ լավ, հուսանք որ 22-ին կնկարեն նաև խոսք տվողները։ Օկեյ, այսինքն 21 TV-ում կար 21 Music, հիմա 22 տարեկան։ Ահա, դու 21 տարեկան։ Իլկալեպն են տրոյկա։ Երազանք բայ։ Հիմա 22 թվին 21 TV-ով լինելու է 22 Music։ Չէ, էլ չի կարող լինի, ոչ։ Էլ պետքա սազի չէ իրար թվերը։ Դե դարմես 22 տարեկան, թիվը փոխում է 22, թիվին է մնում 21, եկի կանեն 21 TV-ի։ Եթե չեք շտապում, ճշտեմ գամ էլի։ Մենք շտապում ենք, երբ որ մի ճշտի մնա։ Օկեյ, բարեմաղթանքներ ունեք։ Ես էլ տես պատական անձով։ Բարեմաղթանքներ ունեք։ Հա, իհարկե։ Այս տարի ուզում եմ միայն խաղաղություն լինի։ Մի վարքյան, միչև բարեմաղթանքները կախարդական շամպայններ ես ձեզ մատուցեմ։ Իհարկե, եթե դրանք։ Հա, իրա ձեցքի են։ Չէ, չէ, սրանք նայ կախարդական երազանք եք պահում։ Գնում ձեր երազանքի հետ, իսկ մի վարքյան։ Մի վարքյան։ Մատուցի։ Մի վարքյան, մի վարքյան։ Ես չկասեմ գնամ, էլի շտապում եմ։ Ռայոն պետք է գնամ։ Ռայոն պետք է գնաս հետ։ 42-ը ստեղից է գնում, էլի։ Ասա, լավ, ունես 4 բար շնորհավորանք։ Հա, իհարկե, ուզում եմ լինենք առողջ, խաղաղ եւ երջանիկ։ Առողջ, խաղաղ եւ երջանիկ, հաշվես լավը 4։ Առողջ, խաղաղ, երջանիկ եւ թող մի րոպե մտածեմ։ Թող 21 Music-ը սկսի։ 22 Music-ը թող լինի մյուս տարի անպայման, դա բոլորին եմ մաղթում։ Չէ, իրականում թող բոլորիս երջանկության տարին լինի ինքը, երջանիկ լինենք շատ։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ, շնորհավոր, շնորհակալություն, որ հյուրընկալվեցիք։ Շնորհակալություն։ Քեզ փոխամ իրականացը։ Should have known you better. You broke my heart again.
do it? How could you do it? Do it? No, last Christmas I gave you my heart, but the very next day you gave it away. This year to save me from tears, I'll give it to someone special. Այս պահին մեզ հյուրընկալվել է մարդ, ով որ երևի շոու-բիզնեսի ամենաէպոտաժային ներկայացուցիչն է։ Դիմավոր է Ղարաբաղի նախշում բաջի երգչուհի Գայա Արզումանյան։ Գայա ջան, բարի երեկո։ Ես կասեի բարի 2021-ի ամենավերջի երեկո։ Այո։ Ինչ կիսատ գործ ես թողել, որ հյուրընկալվել ես մեզ։ Արդյոք տնային գործերում օգնում ես ձերոնց, արդյոք բլինչիկ փաթաթում ես, արդյոք տոլմա փաթաթում ես։ Չեմ ասցնի, որտեղ իրանք Արցախում են գտնվում, իսկ ես Երևանում։ Ո՞նց եք նշում հիմնականում ամանորը։ Ամանորը գործնական միշտ, արդեն 11 տարի։ Իսկ չես կարոտում են մանկության, վստահ եմ, որ Արցախում մանավանդ մանկության ամանորը մի քիչ ուրիշ ձև ա եղել։ Ընտանեկան, գերդաստանով հավաքում ենք, ես նույնպես մարզից եմ, ճիշտ է, ամենահյուսիսային մարզից եմ, լոռու մարզից եմ, ես հիշում եմ, որ մանկության ժամանակ հիմնականում հավաքվում էինք, խոզ էինք մորթում, երշիկը մենք էինք պատրաստում, ամեն ինչ մենք էինք պատրաստում եւ վայելում ենք։ Չես կարոտում այդ մանկության ժամանակ։ Կարոտում եմ, ու ասեմ ավելին, որ բան չի փոխվել, մինչեւ հիմա այդ նույն բանն է կատարվում Արցախում, ուղղակի մենք ենք հերված։ Մենք ենք աշխատանքի առումով այստեղ։ Հասկացա։ Լավ գոնե գործ կա։ Այո, գործ կա։ Գործ կա հաշտագով։ Okay, կիսատ գործեր ունես թողած 2021-ին։ Չարաբաստիկ 21 թիվը իմ համար, որ իմ համար շատ չարաբաստիկ թիվ, որը ավարտվում է, ես ուրախությամբ եմ իրան թողում։ Բոլորս։ Այո։ Ուզում եմ 2022-ը նշենք այնպես, որ այնինչը մեր տղերքը թողել են մեզ, գոնե այն ունենանք, կարողանանք պաշտպանենք։ Ու ես Արցախցու անունից եմ խոսում, մենք հավատում ենք, որ մի օր այդ օրը կգա, որ մենք 2022-ին այն ամեն ինչ կորցրեցինք 21-ին հետ կբերենք։ Բոլորս ենք հավատում եւ կարծում եմ, որ կարծատիպ կա, թեթև կարծատիպ կա ձևավորված, որ պետք չէ տոն նշել կամ նույն ճոխությամբ գոնե պետք է չնշել, ոնց որ առաջ ենք նշում։ Անձամբ իմ կարծիքով պետք է հակառակը, ավելի, չեմ ասում ավելի ճոխ, բայց պետք է նշենք այնպես, ինչպես որ նշում ենք, որովհետև հակառակ դեպքում տղերքի արածը ոնց որ արժե զրկում ենք։ Եթե նրանք տվել են մեզ հնարավորություն շարունակելու այս կյանքը, ուրեմն մենք էլ պետք է շարունակենք։ Շատ լավ, Գայա ջան։ Հուսամ որևէ երկ այսօր մեզ եւ մեր հերոսադիտողներին կնվիրես։ Այո, նորություն է, տեսալովակը կնկարվի 2022-ին, առաջին անգամ կանչի ձեր մոտ։ Պրեմիերա է մեզ մոտ, ոնց է կոչվում երգը։
Չեք որոշել դա։ Չենք որոշել դրա համար, չենք էլ պատրաստվել։ Կարող ենք հենց հիմա մտածել, եթե մասնագետները չեն խորհրդանու, թե ինչ վերնագի դնեք YouTube-ում, էլի։ Դու ավելի լավ շամպան։ Ավելի լավ ես երկեմ, դուք մտածեք, հետո կասեք։ Okay, դայլա տարբերակ, դայլա տարբերակ։ Երկի հեղինակ։ Նիկե Գիբյան։ Բարի հեղինակ Վլադիմիր Պողոսյան։ Շատ սիրուն գործ։ Ինչ ցանկություն պահեք, նա իրականա 2026 թվականին, 22-ին չի էլի, մի քիչ ուշ է իրականանում։ Շուլուխ է անում։ Շուլուխ է, բայց դե մուկտի հավատում եք, լի։ Եղավ, փոխա։ Yes, yes. Yes, I'm okay. Գայջ, շնորհավոր։ Դու էլ կարող ես շնորհավորել հերոսադիտողին։ Շնորհավորում եմ բոլոր իմ հայազգին։ Ուզում եմ, որ այս 2022 թվականը բոլորիս աչքերում լինի երջանկություն, ուրախություն, ու մեր երկրին, մեր աշխարհին, հայ աշխարհին, Հայաստան աշխարհին, Արցախ աշխարհին խաղաղություն։ Շնորհակալություն, միանում ենք շնորհավորանքներին, շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ եւս մեկ անգամ։ Այս պահին վայելում են Գայ Արզմանյանի նոր երգը, այնքան նոր, որ նույնիսկ անունը չենք որոշել։ Պրեմիերա 21 TV-ի Ամանորիա եթերում։ Այս պահին մեզ հյուր է մարդ, ով որ իր երաժշտական գործիքներով միշտ բարձր տրամադրություն է մեզ ապահովում, բոլորին բարձր տրամադրություն է ապահովում, ամեն առիթի։ Դիմավորեք դուդուկար Գևորգ Կարապետյան։
Ո՞նց եք Ժողովուրդ ջան։ Լավ, Ժողովուրդ ջան, դու ո՞նց ես։ Ես էլ եմ շատ լավ։ Գործերը ո՞նց են։ Փառք Աստծո։ 2021-ը գործնական առումը ո՞նց էր քեզ համար։ Շատ լավ։ Դու կարները միշտ գոհ են, հա, ես ասում։ Դե մենք աղասարակ, հա, ուշ արդեն։ Ուշ չէ արդեն։ Աղասարակ երբեք չենք դժգոհել մեր գործից, ասենց ասեմ, մեր մասնագիտության շնորհիվ։ Եվ առասարակ կարծում եմ, որ պետք չի դժգոհել, որտեղ աշխատավոր մարդը, աշխատող մարդը ամեն պարագայում աշխատում է։ Համաձայն եմ։ Ինչ կիսատ գործեր ունես թողած, բոլոր հյուրերին այսօր հարցել եմ, 2021-ին կա կիսատ գործ, որ 22-ին բավականին շատ, բավականին շատ կիսատ գործեր ունեմ թողած, հիմնականում դե բնականաբար իմ կարիերայի հետ կապված, այսպես ասեմ, ձայնագրություններ, տեսահոլովակներ, որոնք որ երկու տեսահոլովակի կեսը նկարված են։ Մի տարում նկարեցին էլի կլիպը։ Դե ես օրինակ տեսահոլովակ եմ ունեցել, որ տարի համարյա թե երկու տարի է ատևել։ Հո, զուտ եղանակի հետ էր կապված, սպասում էինք, որ լավ անձրև գար, անձրևը գալիս էր, հետո այդ շաղը չէր լինում, չէր լինում, մի խոսքով, դե երկար եղավ։ Գիտեմ, որ նաև խումբ ունես, Գևորգ։ Արդեն 5 տարի է դուդուկի ստուդիան էր, Գևորգ Կարապետյան դուդուկի ստուդիա, այդպես էր կոչվում, բայց այս տարի 21 թվականի սեպտեմբերի 1-ից Փառք Աստծուն դա դարավ Գևորգ Կարապետյան մշակույթի կենտրոն, որտեղ ոչ միայն ուսուցանվում են փողային գործիքներ, այո, ոչ միայն ուսուցանվում են նաև իմ կողմից, հա, այլ նաև իմ աշակերտի ներկայիս պահին իմ աշակերտի կողմից է ուսուցանվում դուդուկ, ու նաև մենք դասարաններ ունենք Քանոնի, Շվի, որտեղ նաև անցնելու են եկող, այսինքն երբ որ երեխան դառնա 3-րդ դասարան, ինքը արդեն անցնելու է սոլֆեջո, հարմոնիա, որը ոչ չի ուսուցանվում ոչ մի երաժշտական դպրոցում, դպրոցի մասին եմ ես խոսում։ Բայց որովը անհրաժեշտ է դուդուկահարին, փողային գործիքին։ Երաժշտին անհրաժեշտ։ Բոլորին։ Դուդուկահար կլինի, թե կլինի երգի մասնագետ, այսինքն թե կլինի դաշնակահար, մի խոսքով, դա բոլորը դասեր են, որը որ պարտադիր պետք է սովորենք։ Ու Փառք Աստծուն ամեն ինչ կամաց-կամաց քայլերով տանում եմ առաջ, իշնորիվ իմ լավ աշակերտների, որոնց որ այսօր մենք կտեսնենք այստեղ։ Ամեն դպրոցի գործունեություն, ամեն դպրոցի լինելը շատ լավ է, կարծում եմ նաև ոլորտի համար, որտեղ վստահաբար կարող ենք ասել, որ քո սաները պիտի որ մեկը գոնե պետքա քեզ անցնի, թե չէ։ Բոլորը պետքա ինձ անցնեն, որովհետև ես իմ տարիների ծնված ես օրվանից ես երաժշտության մեջ եմ եղել, որովհետև երբ գիտեք, մեր ընտանիքը հայրս, հորեղբայրս բոլոր երաժիշներ են, չէ՞։ Ու հենց այդ երաժշտության մեջ ես ծնվել եմ, հենց այդ երաժշտության հնչյունների ներքո մեծացել եմ, հենց այդ երաժշտությունով, երաժշտությունը դարել է իմ կյանքը, այսինքն ես հիմա երաժշտությամբ եմ ապրում, որը իմ մասնագիտությունն է, ու իմ այս տարիների սովորած ամեն ինչը, ինչ որ ես սովորել եմ ու ինչը որ ես հենց հիմա էլ բնականաբար սովորում եմ, փոխանցում եմ ինձից հետո գալացող սերունդին։ Ոնց է, տաղանդավոր երեխեք կան։ Իհարկե, շատ։ Այն որ գիտենք, որ վաղը մյուսը համբալներն են շատ, է, բայց հիմնականում տաղանդավորները շատ-շատ են։ Այսինքն կարող ենք վստահ լինել, որ փողային գործիքների հայկական նկատի ունեմ, փողային գործիքների այս սերունդը, որ անցավ, ունենք գալիք սերունդ, որը որ արժանիորեն փոխարինել։ Իհարկե, իհարկե, իհարկե։ Այսօր կարող ենք վայելել որևէ կատարում։ Անպայման, անպայման։ Միայն Գևորգ Կարապետյանի կատարումն ենք վայելելու, թե նաև սաների։ Ոչ, սաների անպայման, սաների կատարումն էլ կվայելենք եւ նաև ես էլ կնվագեմ ձեր համար։ Օքեյ, ես այդ դեպքում առաջարկում եմ, որպեսզի մենք ու կատարումը վայելենք քո շնորհավորանքից միանգամից հետո, իսկ սաների կատարումը թող ծաղկեցնի մեր ամանորյա թողարկման ավարտը նույնիսկ։ Այո, Գևորգ ջան, ես ինչ եմ ուզում մաղթեմ մեր հայ ազգին, նախ ամենակարևորը ուզում եմ, որ խաղաղ երկնքի տակ մենք բոլորս լինենք։ Աշխարի բոլոր մարդիկ թող խաղաղ երկնքի տակ լինեն։ Համաձայն եմ։ Պատերազմներ չլինեն, հիվանդություններ չլինի, մենք երկու տարի շատ դաժան օրեր ունեցանք ու խնդրենք Աստծուց, որ 2022 թվականը մենակ ուրախության տարի լինի։ Մեր բոլորիս օջախներում մենակ հնչեն, որ ասում ես զուռնա դհոլի ձայնը մենակ հնչի, երեխաների ճիչ հնչի, մենակ ուրախություն լինի։
տխրությունը, որտեղ մենք շատ տխրություն տեսանք ու դա հաստատ մեզ պետք չի։ Թող 2022-ի խոչընդոտները լինեն միայն հաղթահարելի և թեթև։ Շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ, հենց այս պահին Վարկյաններանց վայելում են Գևոր Կարապետյանի կատարմամբ։ Մերսի Գևոր։
Տիկնայք եւ պարունայք, դիմավորեք սիրված երգիչ Արմեն Խուբլարյան։ Самый лучший друг. Самый дорогой. То с тобой огонь и воду, и любую непогоду. Это близкий друг. Это близкий друг. Друг всегда свою подставит, за тебя горою станет. Это лучший друг. Секреты доверяешь, это близкий друг. Это близкий друг. Кто с тобой на сущный хлеб взято делит много лет, родной мой человек. Самый лучший друг, счастлив будь всегда. Самый дорогой, мы как одна семья. Мать моя тебя сыном назвала. Со мной свято дорожим дружбой мы с тобой. Живи долго, процветай, ты мой дорогой. Кто всегда с тобою рядом, понимает одним взглядом, это близко. Верный путь тебе подскажет, это лучший друг. Это лучший друг. Кому жизнь мы доверяем, сердцу близко принимаем. Это близкий друг. Это близкий друг. Кто с тобой на сущный хлеб свято делит много лет, родной человек. Самый лучший друг, счастлив будь всегда. Самый дорогой, мы как одна семья. Тебя сыном назвала. Для меня ты братом стал, и это навсегда. Самый лучший друг, светлый родной. Самый дорогой, будь всегда со мной. Свято дорожим дружбой мы с тобой. Живи долго, процветай, ты мой дорогой. Անզուգական ձայնը կարող է զարդարել ցանկացած ամանորյա եթեր, ինչն էլ այս պահին մենք կարող ենք վայելել 21 TV-ի ամանորյա եթերում։ Դիմավորեք Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Գայանե Հովանիսյան։ Ani motra sangunyar, angin yarat karona. Akin chapan karona, sikta sebat yarona.
Շարունակվում է մեր երաժշտական եթերը, իսկ այս պահին պիտի վայելենք 21 Music-ի եւ երբ երգում են մեծերը նախագծի մասնակիցների երաժշտական տանդեմի կատարումը։ Այսօր շնորհակալություն մեր հովանավորներին, նրանք են մեր տունը ռեստորան, այստեղ ստեղծված են բոլոր պայմանները լավագույն ժամանցի համար, նորացված էլ ավելի ընդարձակ սրահներ, լուսային գունագեղ շոու համեղ խոհանոց բարձրակարգ սպասարկում։ Մենք հոգ ենք տարել, որպեսզի ձեր ընտանեկան և ընկերական ամանորյա և այլ տոնական հավաքույտները անցնեն ձեր մթնոլորտում։ Մեր տունը ռեստորան, երբ մեր տունը դառնում է ձեր տունը, ՌԱՖՈ 23 կոտորակ 3, հեռախոս 096-72-00-56։ Մեր հովանավորն է Կլեոպատրա Ապրանքանիշը։ Կլեոպատրան առաջարկում է հայկական արտադրության անձեռոցիկների և հիգիենայի պարագաների տեսականի։ Ընտրելով Կլեոպատրա, դուք խթանում եք միջազգային չափանիշներին համապատասխանող հայկական արտադրանք։ Կլեոպատրա կյանքը հեշտ է։ Մեր հովանավորն է Homeland Ապրանքանիշը։ Homeland-ն առաջարկում է ամենահամեղ պահածոների ավելի քան 100 անուն տեսականի։ Homeland մեր սարերի համնուհոտը։
Դե ինչ, սիրելի հեռուստադիտողներ, բոլորը եկան, գնացին, շնորհավորեցին, մնացել է, որ մենք շնորհավորենք, Սիփան ջան. Հա, մենք էլ կարանք։ Շնորհավոր։ Նախ շնորհավորում եմ։ Ինչ ենք մաղթում 2022 թվականին մեր հեռուստադիտողին։ Մաղթում ենք, որ 2022 թվականին, երբ որ ձյուն գա, Facebook-ում ոչ մեկ չգրի, երեխեք, ձյուն է գալիս։ Մաղթում ենք, որ 2022 թվականին գինը կասեք կոմենտներին, մի պատասխանող գոնե լինի։ Թող 2022 թվականին մանկական Եվրատեսիլի տոմսերը ծրի լինի, որ մենք էլ կարողանանք գնանք։ Թող 2022 թվականին iPhone-ի զարդյունքը երկար պահի, առողջություն լինի, խաղաղ տարի լինի, հաղթանակներով լի տարի լինի։ Այնպես որ շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ, կհանդիպենք ուտոպիական պատկերացումներով լի 2022 թվականին։ Շնորհավոր։Մեր տունը ռեստորանային համալիր, ստեղծարար խոհարարների համային բացառիկ հրավառություններ, ճաշակի և դիզայնի հիասքանչ համադրություն, հիշարժան առիթների ողջ ֆայլն ու շքեղությունը, սիրո և երջանկության իրական հեքիաթում։ Համեցեք Մեր տուն։ Կլեոպատրա, կյանքը հեշտ է։